Երկրորդ օրն է ադրբեջանական զինված ծառայողները փակեն պահում Գորիսից Կապան տանող Հայաստանի միջպետական ճանապարհը։ Դրա հետևանքով մյուս բնակավայրերից գրեթե ամբողջությամբ կտրվել են գյուղեր՝ Գորիսի Որոտանը, Շուռնուխը, Բարձրավան գյուղերը, Կապանի Նոր Արաչաձոր գյուղի մի թաղամասը։ Այս մասին հայտնում է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Նշված գյուղերում առաջացել են սննդամթերքի և առաջին անհրաժեշտության ապրանքների բժշկական ծառայությունների հասանելիության լրջագույն սահմանափակումներ, մարդկանց կանգնեցնելով հումանիտար ճգնաժամի իրական վտանգի առջև։ Ադրբեջանական զինված ծառայողների բացահայտ հանցավոր արարքների պատճառով լրջորեն սահմանափակվել է հատկապես այդ գյուղերի քաղաքացիական բնակչության, այդ թվում երեխաների, կանանց, տարեցների ազատ տեղաշարժը։ Դրա հետևանքով լրջորեն ծանրաբեռնվել է Սյունիքի Տաթև Կապան ճանապարհը։ Ողջ գիշեր կառավարության շենքի դիմաց են եղել Արցախյան վերջին պատերազմում զոհված կամ անհետ կորած մի շարք զինծառայողների ծնողներն ու հարազատները։ Նրանք հրաժարվում են ընդունել աճուների ԴՆԹ հետազոտությունների արդյունքները։ Ծնողներից մի քանիսը նաև ուշագրավ մանրամասնել են պատմել, օրինակ, թե ինչ են հայտնաբերել Արթուրո Աբեկյանի կարի պահեսներում, երբ ազանգի հետևից են գնացել, փորձել են հասկանալ, արդյոք իրենց զավակների դերը պահվում են այնտեղ։ Մենք ստիպել ենք, որ այդ պահեստը բացվի, ասում եմ շեշտում, դա եղել է Արթուր Աղաբեկյանի կարի ֆաբրիկայի պահեստները։ Արդեն հասկանում եք, չէ՞, Արթուր Աղաբեկյանը որթևից է, ումթևից է, եւալ եւալ, նախին պաշտպանության փոխնախարար, ու մենք հայտնաբերել ենք այդ պահեստներում հետեւյալ բաները. բազմաթիվ ռացիաներ, բազմաթիվ նաշնոյ ռուբիզենյաներ, զրահաբաժկոններ, համազգեստներ և լիքը օգնություն եկած այլ իրեր, որոնց վրա անգամ արկղների վրա նշվածել են, հաղթելու են լոգոն։ Իսկ այդ գրությունը ու այդ ամեն ինչը պլյուս այն դվիժոկներ, հապթազա դվիժոկներ, մի քանի միա չէ, Կարմիր Խաչի ուղարկած օգնություններ, ովքեմ շատ բաներ, որոնք որ պետք է այդ պահին չլինեին այնտեղ, որոնք որ պետք է լինեին, հլը բացի նկարեմ, մեծացրա, պլյուս են, որ խրամատի մեջից են, որ բինոկլա ինչ ասենք, որ երկու ճակատով են, երկու կոտոշով հելնում է, տրանից, թափթազա, կարոտի մեջ, ու այդ ամեն ինչ, ժողովուրդ ջան, հայտաբերվում է Արթուր Աղաբեկյանի պահեստներից։ Այդ մասին անմիջապես նույն վարկյանին տեղեկացնում են վարչապետին, որ սենց տեղում է սենց բաներ ենք հայտնաբերել, այս այդ նկարներից մերկա, այսի բինոկլներն ա, այսի այս ռացիաներն ա, այսի սա ռացիաներն ա։ Զոհված և անհետ կորած համարվող զինծառայողների աճյունների որոնողական աշխատանքները փրկարարական մեկ ջոկատով երեք իրականացվել են Հադրութի շրջանում, հայտում է Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Նորաշեն համայնքի հարակից տարածքից հայտնաբերվել և տարանվել է ևս երկու աճյուն։ Նշենք, որ զինադադարից հետո մինչ օրս տարանվել է ընդհանուր 1651 աճյուն։ Որպես ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի և անվտանգության խորհրդի պաշտոնական փաստաթուղթ շրջանառվել է ՄԱԿ-ում Հայաստանի մշտական ներկայացուցիչ Մեհեր Մարգարյանի կառույցի գլխավոր քարտուղարին հղված նամակը, որում անդամ պետությունների ուշադրությունը հրավիրվում Ադրբեջանի բարձրագույն իշխանության փորձերի վրա կոչելու Արցախի դեմ սանձազերծված ագրեսիան և իրականացված ոչրագործությունները ինքնապաշտպանության իրավունքի և ՄԱԿ-ի կանոնադրության 51-րդ հոդվածի կեղծ մեկնաբանություններով։ Այս մասին հայտում է ՄԱԿ-ում Հայաստանի մշտական ներկայացուցչի Facebook-յան էջը։ Անդրադառնալով ադրբեջանական իշխանությունների կողմից շարունակաբար հնչեցվող ատելության խոսքին և ռազմատենչ ռետորաբանությանը, դեսպան Մարգարյանը շեշտում է, որ Ադրբեջանի նախագահի վերջին հարցազրույցում նա ընդունում է, որ հենց իրենք են սկսել պատերազմը սեպտեմբերին, փորձելով իր օգտին լուծել Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը։ Նման կերպ պաշտոնապես հաստատվում են Ադրբեջանի կողմից միջազգային պարտավորությունների բացահայտ խախտումները և գլոբալ համավարակի պայմաններում պատերազմի սանձազերծ ոտնահարելով նաև համաշխարհային առողջապահական ճգնաժամի ընթացքում զինված գործողությունները դադարեցնելու ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի կոչը, ասված է գրառման մեջ։
Արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ գիշերը ժամը 2:29-ին գրանցվել է Հայաստան Մարտունի քաղաքից 23 կիլոմետր արևմուտք, օջախի 10 կիլոմետր խորությամբ 3.3 մագնիտուդով երկրաշարժ։ Էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 4-ից 5 բալ։ Երկրաշարժը զգացվել է Գեղարքունիքի մարզի, Մարտունի և Կոտայքի մարզի Աբովյան քաղաքներում 3 բալ, Երևան քաղաքում 2 բալ ուժգնությամբ։ Կաբուլի միջազգային օդակայանում երկու մահապարտ աբեկիշներ ռումբեր են պայթեցրել։ Գրոհի հետևանքով զոհվել են ավելի քան 60 աֆղանստանցի բնակիչներ և առնվազն 12 ամերիկացի զինծառայողներ։ Հարյուրավոր մարդիկ վնասվածքներ են ստացել։ Պայթուններից հետո Կաբուլի օդակայանում և դրան հարող տարածքում քաոսային իրավիճակ է ստեղծվել։ Իսլամական պետությունը հաբեկչական կազմակերպությունը հայտարարել է, որ իր զինյալներն են իրականացրել գրոհը։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը խոստացել է ավերիչ հակահարված տալ աբեկիշներին։ Աֆղանստանի զգողության տակ վերցրած թալիբները դատապարտել են գրոհը, թալիբները և իսլամական պետությունը միմյանց համարում են թշնամիներ։